Հիմա փաթեթա բերվել խորհրդարան, որ մինչև տարեվերջ, որքան որ շարժանեն, այլևս չեն գալու խորհրդարան. Խորհրդարանը սրա է համաձայնա, թե չէ, սրա մասին է այս նախագիծը. Խորհրդարանը թույլ է տալիս, որ կառավարությունը բյուջեի փաթեթի մեջ որքան ուզի, ոնց ուզի շարժեր կատարի, սորական պայմաններում միշտ պիտի գա խորհրդարան, մենք արտահայտ նիստով պատրաստ ենք միշտ հավաքվել, հիմա ասում եմ, մինչև տարվա վերջ չեմ գալու այն։ Սրա մասին է նախագիծը, չէ՞, պարոն Ջանջուղազյան, ուրեմն առաջ չէ, սա պատասխանեք, որտեղ ամեն ինչից խոսացինք, բացի նախագծից էնի։ Երկրորդ հարցը, կառավարությունը Հայաստանի Հանրապետության ՀՆԱ-ի քանի տոկոսի չափով է պատրաստ կատարել ծախս, անվերադարձ ժողովրդի սոցիալ-տնտեսական և տնտեսվարողների վիճակը որոշակի առումով բարելավելու իմաստով։ Հայաստանը 0.5-ի վրա է ՀՆԱ-ի, 0.5-ն է դեռ, մի տոկոսին է չեք հասել ծախսերով։ Տեսեք, ասում եք 43 միլիարդ հասանելի է, իսկ ի՞նչ է դա նշանակում, եթե հղին գումարը հասնում, ով հղի չի, հղի դառնա ու այդ գումարը իրան հասանելի կլինի, եթե հղի չի, հասանելի չի, այսինքն դա մարդ ես բարեր օգտագործեք, մարդիկ իմանան, որ այդ փողը չկա, իրանց փող չի տրվում դրա մասին։ Ճիշտ ասած, այդպիսի բարեր դուք օգտագործում եք, այնպես որ ես օգտագործելու կարիք չունեմ հավանաբար, թե ումա հասնում ու ոչ, մենք բազմից այդ հարցին անդրադարձել ենք և ասել ենք, որ մենք բոլոր ջանքերը ներդնելու ենք, որ լինի առավելագույնս հասցեական, ոչ թե անհասցե, ոչ թե ձևը պահելու համար, այլ լինի առավելագույնս հասցեական։ Իմ տպավորությամբ այն չափորջները, որ ձևավորվել են, դա նման է դեզի մեջ ասեղ մանգալու, որը գրեթե աննար է գտնել, և հետևաբար այդ պրոցեդուրայի պատճառով հազարավոր կարիքավոր ընտանիքներ դուրս են մնացել ձեր կառավարության 14 ծրագրերից։ Այս երկխոսությունից, որ հենց հիմա դալիճից հեռացող պարոն Մարությանը սենց մեզ բոլորին կոչ էր անում, տեսեք, կոչ էր անում և տեղեկացնում էր, թե իբրև առանց որևէ սահմանափակման ամեն տեսակի ծախսեր, մեկ էլ երկխոսության ընթացքում պարզվեց, որ կար սահմանափակում և իր համար է դեր հասկանալի։